Մրցումները շատ կարևոր են բոլոր սպորտսմենների համար, բոլոր պետությունների համար։ Եթե ուզում են իրանք առողջ երեխաներ ունենան ու աշխարհով մեկ ճանաչվեն որպես պետություն, իրենց սպորտսմենները գնան տարբեր երկրներ, իրենց դրոշը, գերբը, հիմնը բարձրացնեն, տարբեր երկրներում ցույց տան, որ գոյություն ունի այսպիսի պետություն ու այդ պետության մեջ կան ճիշտ դաստիարակված սպորտով զբաղվող պատանիներ, երեխաներ, որ կարողանում են լավ արդյունքներով դառնան ապագա, ինչու չէ, աշխարհի ու օլիմպիադայի չեմպիոններ։ Կապ չունի ոչ մի անգամ երկրի իրավիճակից, թե քաղաքական, թե տնտեսական, բոլոր պետության ղեկավարները պետք է այնպիսի անեն, որ իրենց երեխաները ունենան լավ, առողջ ապրելակերպ ու լավ ապագա։ Ամեն անգամ ավելանում է մասնակիցների քանակը ու պետությունների մասնակցությունը։ Այդ մեր համար շատ մեծ առավելություն է, որ մեր երկիրը գալիս են, տեսնում են, վստահում են մեզ, մեր պետությանը, մեր ֆեդերացիային ու արդեն առաջի անգամ չէ, որ մարդիկ գալիս են։ Դուք ինքներդ ասացիք, որ երրորդ անգամ են գալիս մասնակցում ու ասեմ ձեզ, ով եկել է առաջի անգամ, եկել է երկրորդ անգամ, գալիս են երրորդ անգամ, որովհետև մենք ցույց ենք տալում մեր որպես հայ լավ իրենց հրավերքը ու հյուրասիրությունը ու ոնց ենք կարողանում մենք դիմավորել, ոնց ենք կարող մենք ընդունել, ցույց տանք մեր մշակույթը, մեր երկրի բոլոր ինչքան լավ արժեքներ ունենք, ծանոթացնում ենք, տեսարժան վայրերի հետ նույնպես էքսկուրսիաներ ենք կազմակերպում երեխաներին թանգարաններով, ցույց ենք տալու մեր հայ լինելը, հայ մնալը, մեր պատմությունը հայկական, որ մեծ տպավորություն իրենք ունենան մեր պետություն գալուց ու գնալուց։